Խոսելով երկրի համար կենսական նշանակության մի շարք հիմնախնդիրների մասին, Արթուր Բաղդասարյանը վստահեցրել է, որ կուսակցությունը որակական փոփոխություններ իրականացնելու ուղեգից է որդեգրել, հաղթաթուղթը անցած ճանապարհն է և օրենսդրական նախաձեռնություններին հետևողական լինելու գաղափարը։ Մեր ընդունած բոլոր օրենքները դրանք վերաբերում են տարբեր սոցիալական խավերի։ Մենք առաջ ենք տանելու գյուղատեսյան ոլորտում ապահովագրական համակարգ ներդնելու ծրագիրը, որպեսզի գյուղացին աղետից պաշտպանված լինի։ Պետք է մարդկանց ցուցաբերել ժամանակին անհրաժեշտ աջակցություն։ Այս ժամանակաշրջանում Արթուր Բաղդասարյանը մեր շրջանի համար հակակարգտային կայաններ տեղադրեց։ Մեծ գործ է տա ժողովրդի համար, բերքը պաշտպանելու համար։ ՕԵԿ-ը մեր երկրում դրական լուսավոր արմատական փոփոխությունների առաջամարտիկն է եւ այսօր ստեղծումից 15 տարի անց Հայաստանի քաղաքական կյանքում գործում է մի կուսակցություն, որը մեր պետականության կայացման, զարգացման եւ հզորացման գործում վճռորոշ դեր ունի։ Հայաստանի բոլոր մարզերում սկսվել է ՕԵԿ-ին համալրվելու աննախադեպ գործընթացը։ Մեզ պետք է ավելի մեծ հանրային աջակցություն։ Մեզ պետք է որ մարդիկ մեր տեսակը հասկանան, մեզ օգնեն, աջակցեն, մենք էլ ավելի շատ ուժ ու հնարավորություն ունենք, ավելի շատ ծրագրեր ունենք, որպեսզի կարողանանք իրականացնել։ Արթուր Բաղդասարյանը վստահեցրել է, որ ՕԵԿ-ը լուսավոր շատ ծրագրեր ունի ամենատարբեր ոլորտներում։